Հայաստանում հիմնական խնդիրը, որ մենք ունենք, եւ դա քրթության ոլորտում շատ ուժեղ արտացոլվում է, դա այսպես կոչված փակ եւ բաց մտածողության պայքարն է։ Հայաստանը երկար տարիներ, տասնամյակներ եղել է փակ մտածողության հասարակություն, որտեղ միշտ փորձել են խնդիրները կոչել, ծածկագրեր փոխանցել, մարդիկ կարողանում են կարծիք հայտնել, տեսակետ հայտնել, ինչ-որ մի բան տեսնում են, այսքան օրինակ տեսնում են, որ նորմալ երեխան գնում է հատուկ դպրոց, բայց ոչ մեկը ձայն չի անում։ Սրանք տրամաբանական որոշակի շղթայի մեջ են, որտեղ հիմա Հայաստանի պետական հիմնարկներում հատկապես, եթե մեկը հանկարծ ինչ-որ մի տեսակետ է հայտնում, հաջորդ պահին իրան կանչում են ու հաշվի են պահանջում։ Ուղղակի ես իրավունք տվել կարծիք հայտնել, հա։ Հայաստանում պետական համակարգում ընդունված է, որ դու պիտի ունենաս սեփական կարծիք, բայց երբեք չհամաձայնես քո սեփական կարծիքի հետ։ Որտեղ դու պետք է լինես չոր մի հատ ընդհանուր կարծիքի ճատագովը, երբեք չունենաս քո սեփական ուղեղը, սեփական մտածողությունը ու ծառայես վերևների ասած։ Այդ իմաստով իհարկե բնականաբար խնդիրները ավելի խորն են արտահայտվում հակ հաստատություններում, որոնք հիմա իհարկե Հայաստանը այսպես միջազգային կազմակերպությունների աջակցությամբ փորձում է բացել։ Դա շատ կարևոր հարց է։ Օրինակ, եթե ինձ հարցնեն, որն է Հայաստանի թիմն է խնդիրը, ես ոչ կասեմ արտագաղթն է, ոչ կասեմ ներդրումներ բերելն է, ոչ դրսից փող բերող մարդկանց Հայաստան բերելն է։ Հայաստանի գլխավոր խնդիրը մարդկային կապիտալը երկրում առկա նորմալ զարգացնելն է, բացելն է եւ այդ կապիտալի արդար կառավարելն է։ Եթե սա եղավ, այսինքն եթե մենք կարողացանք մեր ունեցած մարդկանց, երեխաներին, մասնագետներին նորմալ կրթություն տալ, արդար կառավարել յուրաքանչյուրի նստիր ունեցած ընդունակությունների կարողությունների, Հայաստանը այլևս ոչ մի խնդիր չունենա ներդրումների բանը, որտեղ այդ մարդիկ իրանք լիքը փող կբերեն Հայաստան։ Բայց քանի որ այդ մարդկային կապիտալը մենք չենք զարգացնում, այսինքն ներդրումը գա Հայաստան ի՞նչ անի, ում հետ աշխատի, հա, եթե համակարգը փակ է, եթե մենք նորմալ երեխային տանում ենք հատուկ դպրոց եւ կործանում ենք այդ երեխայի ապագան, եթե մենք չենք կարողանում բազմաթիվ գյուղերում ապրող, անապահով ընտանիքներում ապրող շնորհալի երեխաներին նորմալ որակյալ կրթություն տալ, ինչպես կարող է Հայաստանը զարգանալ։ Ակնհայտ տեսնում եք, որ հիմա աշխարհը ամբողջությամբ մարդկային կապիտալի վրա է կառուցված, այն երկրները, որոնք կարողանում են իրենց մարդկային կապիտալը կրթությունից սկսած, վաղ մանկությունից սկսած զարգացնել, իրենք հասնում են հաջողության։ Իրանք ովքեր դպրոցը մանկապարտեզը դիտում են որպես կամերախրանինյա, հա, ռուսերեն բառի համար, իսկ միտեղ որտեղ երեխեքին պահենք, հա, որտեղ այս երեխու գումարը մի միլիոն է, ու արժի, որ միլիոնանոց երեխեք շատ ունենան, որպեսզի շատ փող ստանան, այդ դեպքում արդեն մենք զոհաբերում ենք մեր մարդկային կապիտալը հանուն այսօր ինչ-որ փող աշխատելու նպատակներ։ Մարդու իրավունքների պաշտպանը իհարկե իր տարբեր զեկույցներում առադարձել է, խորհուրդ կտայի նաեք այդ զեկույցները այդ հաստատությունների մասին, հա, տարբեր, ես հիմա չեմ հիշում որը որի ենթակայության էր, բայց դեպքեր կան, որ ասենք, չգիտեմ, հաստատությունում եղել է 150 երեխա, բայց ճաշը պատրաստված է եղել 130-ի համար, այսինքն բավական խնդիրներ կան այդ փակ հաստատություններում, ՍՆԴ-ից սկսած, որոնք իսկապես պետք է բացել։ Այո,